Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուղղակի կարճ հիշեցնեմ, թե Երևանում ինչ կարգ է գործում։ Օրենքը ընդունվել է 2021 թվականի նոյեմբերի 17-ին և դրանով սահմանվել է, որ եթե այդ համակարգը չի գործում, եթե հիփոթեքային վարկը ստացվել է 22 թվականի հուլիսի 1-ից հետո և անշարժ գույքը գտնում է Երևան քաղաքի առաջի գոտում, և չի գործում 23 թվականի հունվարի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երկրորդ գոտում, և 23 թվականի հուլիսի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երրորդ գոտում, և 25 թվականի հունվարի 1-ից հետո, եթե անշարժ գույքը գտնվում է Երևան քաղաքի մնացած գոտիներում։ Այստեղ ուղղակի բացառություն է սահմանվել այն շենքերի նկատմամբ, որոնց շինթույլտվությունը ստացվել է 2022 թվականի հունվարի 1-ից առաջ։ Այսինքն, նույնիսկ եթե Երևանում որևէ մի շենք, ասենք ծայրամասում, շինթույլտվությունը ստացվել է 22 թվականի հունվարի 1-ից հետո, ապա գործում է հիփոթեքային վարկի ստացման ժամկետի հետ կապված կարգավորումը, եթե ստացվել է 2022 թվականի հունվարի 1-ից առաջ, ապա սահմանափակում չի գործում։ Այս է հիմնական կարգավորումը։ Հիմա մենք մարզերու դեպքում շինթույլտվությունների հետ կապը ընդհանրապես չենք դնում, դնում ենք կապը հիփոթեքային… Այո, որովհետև բավարար ժամանակ ենք տվել, 3 տարի ժամանակ ունենք, որպեսզի սա տեղի ունենա։ Հիշեցնեմ ուղղակի ինչի սա տեղի ունեցավ, որովհետև երբ որ մենք 22 թվականի նոյեմբերի 17-ին օրենքը ընդունում էինք, այն ժամանակ կային շինարարական կազմակերպություններ, ովքեր տարբեր փուլերում էին գտնվում, մեկը հող էր գնել, մյուսը շինթույլտվություն էր ստացել և այլն, և իրենք պլաններ էին կազմել, և դա քանի որ կարող է տևել 2-3 տարի, դրա համար մենք որոշեցինք, որպեսի գործարարների այսպես պլանները չխախտենք, այսպեսի բացառություն սահմանենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, հարգելի գործընկերներ, ուղղակի թեմայի հետ առնչվող, ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ մենք նաև վերջերս խորհրդանում ընդունեցինք մի շատ կարևոր օրենքի նախագիծ, որը վերաբերվում է հիփոթեքային վարկերի կամ նոր բնակարանների ձեռքբերման էսկրո հաշիվների կառավարմանը, խոսքը այն հաշիվների մասին է, որոնք օգտագործվում են, այսինքն հիփոթեքային վարկերի կառավարման հաշիվների մասին է, և մենք կարգավորում ենք այն համամասնությունները, որով շինարարական ընկերությունները կարող են օգտագործել քաղաքացիների կողմից վերցրած հիփոթեքային վարկերի գումարները, և սա մեր շուկայի ակտիվության պայմաններում չափազանց կարևոր քայլ է սպառողների իրավունքները պաշտպանելու համար, և կարծում եմ բավականին լավ մեխանիզմներ են դրվել, ընդ որում 2025 թվականի հունվարի 1-ից այդ գործելու են նաև կարգավորում, որ նոր ձեռքբերվող բնակարանների գնի վերջին 5%-ը շինարարական կազմակերպությունները կստանան բնակարանը արդեն փաստացի բնակարանատիրոջը գնորդին հանձնելուց հետո, որպեսզի բնական ձեռքբերած քաղաքացին տեսնի սեփական աչքերով և շոշափի և արձանագրվի, որ բնակարանի շինարարությունը և ընդհանրապես շինարարությունը տեղի ունեցել պայմանագրի և շահառուի ողջամիտ ակնկալիքներին համապատասխան։ Հաջորդ կարգավորումը վերաբերվում է, որ 2025 թվականի հունվարի 1-ից շինարարական կազմակերպությունները քաղաքացիների այդ էսկրո հաշիվների գումարները ըստ էության առանց լրացուցիչ նախապայմանների կարող են օգտագործել միայն 50%-ով, իսկ մնացած 50%-ը կարող են օգտագործել ըստ շինարարության փաստացի կատարված ծախսերի, որը նույնպես շատ կարևոր է, և իսկ 2024 թվականի հուլիսի 1-ից մեղմ կարգավորումով մենք սկսում ենք այս հարցը լուծել, այնքանով, որ շինարարական կազմակերպությունները ըստ էության առանց պայմանի կարող են օգտագործել
քաղաքացիների կողմից ներդրված գումարի 70%-ը եւ արդեն 25 թվականից պետք է 50-50 հարաբերակցությունը լինի, այսինքն 50-45-5, որը կարծում եմ էական կարգավորում է շուկայում հարաբերությունները ճիշտ դասավորելու եւ սպառողների իրավունքները պաշտպանելու նկատառումով։